Ողջույն։ Այսօր տեղեկացանք Հակակոռուպցիոն կոմիտեն խուզարկել է Հայաստան դաշինքի Սպիտակի գրասենյակը։ Իրենց պարզաբանումը չեմ կարդացել։ Չի հետաքրքրում։ Ինձ համար պարզ է, խուզարկել են, ձերբակալել են, որովհետև արմատական ընդդիմություն է, ուրիշ բացատրություն ես չունեմ։ Այլապես Հակակոռուպցիոն կոմիտեն ինչու չի խուզարկել ՔՊ գրասենյակները, տեսնելու համար, թե որ շտաբի չհրկիզվող պահարաններում են պահվում ուսուցիչներին Նիկոլի հավաքներին բերման ենթարկելու ցուցակները։ Կազմվել են չէ ցուցակներ, գլխաքանակ է չէ լրացվել, ու ըստ գլխաքանակի պատվիրվել են գազելներ, չէ։ Սա իմ բանասիրական կրթությամբ գլխի եմ ընկնում, հակակոռուպցիոնը ոչ։ Իհարկե գլխի ընկնում են։ Ուղղակի գիտեք։ Տեսնում ենք, որ Փաշինյանը այս օրերին հանդես է գալիս զրպարտությունների, վիրավորանքի, ստերի շարքով։ Երբեք չէ դադարեցրել իհարկե, ուղղակի ավելացրել է չափաբաժինը։ Հարցեր են ընչում, թե ինչի Փաշինյանը հանկարծ որոշեց բեմերից էլի սպառնալիքներ հնչեցնել, էթիկայի նորմերի կոպիտ խախտումներով։ Սունկ է կերել։ Փորձենք հասկանալ պահվածքի պատճառը։ Ինչ եք կարծում, կարող է մարդամեկը ընդդիմադիր հատվածից տոկոս խլել։ Վստահ եմ, որ ոչ։ Հա, կա մի падգամավոր, որին իր կողմն է քաշել, մի երկու համայնքապետ, չգիտեմ ինչ հաշվարկով դավանափոխ են եղել, բայց դրանք մի քանի անձ են, դա տոկոս չէ։ Պարզ է, որ հատկապես ազգային հայրենասիրական պետականամետ հատվածից նա ձայն չունի, հակառակը այդ հատվածը գնալու է ընտրության հատուկ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից զրկելու։ Կա մեկ այլ հատված, որը ամենամեծն է, որից եւս ձայն չի կարող տանել, անտարբերներն են եւ հիասթափվածները, մինչեւ 50% են կազմում։ Նրանք չեն գնում ընտրության, իրենց համար մեկ է։ Մի մասը գուցե մտքափոխվի, բայց հաստատ ոչ իօգուտ Նիկոլի, եթե որոշեն ընտրել, 19 թեկնածուից հաստատ չեն ընտրի ՔՊ-ի քվեաթերթիկը։ Ընտրության չգնացողների համար էլ մեկ է, ամեն ինչ ու անգամ մեկ է Հայաստանում կապրեն, թե օրինակ Արևմտյան Ադրբեջանում, թուրքական վիլայեթում կամ այլ երկրում մտովի ճամպրուկները կապած մարդիկ են։ Նիկոլին քվեները չեն հերիքում ու փորձում են տրատեղամաս ստանել մարդկանց, որ 2018-ին ու 2021-ին իրեն են ընտրել, բայց հիմա շատ հարցերում հիասթափվել են եւ թեկուս հոգով սրտով մնացել են նիկոլական, բայց հնարավոր է չգնան ընտրության։ Եթե գնան, իրեն են ընտրելու, բայց խոստումները չի կատարել, իրենց սրտի ուզածով չի արել, երկմտում են։ Ու հիմա սրել է բառապաշարը, անիրականանալի ու անհեռանկար խոստումներ է տալիս այդ փոքրատիվ տոկոսին գոհացնելու համար։ Օրինակ այսօր կոկորդ էր պատռում, թե մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտված է, Ռոբերտ Քոչարյանն է կազմակերպել եւ պետք է նստի։ Չկա փաստ, չկա հիմնավորում եւ երբեք չի էլ եղել։ Մարտի 1-ի սպանությունները բացահայտված չեն, իսկ բախումների հրահրումը բացահայտվել է եւ մարդիկ կան, որ իրոք նստել են, որոնցից մեկն էլ հենց Նիկոլն է, ու դրան արդարացրել է իր նշանակած վճռաբեկ դատարանը, կա տենց մի դատավոր, որ իմ ասածը չանի ելույթից հետո։ Եվ իշխանափոխությունից հետո պետք է բացահայտվի, թե այդ ինչպես եղավ, որ արդարացրեց։ Մարտի 1-ով Նիկոլը, որ գոռում է արդարության վերականգնում ժողովրդի անունից, չեմ հասկանում, թե ինչ արդարության մասին է խոսքը եւ ում անունից է գոռում։ Վստահեցնում եմ, մեր ժողովուրդը այսօր միլիոն անգամ ավելի շահագրգռված է 44-օրյա պատերազմի ողջ դրվագների բացահայտմամբ, ջերմուկյան դեպքերի 23 թվականի բռնագաղթի բացահայտմամբ, Արցախի հանձնման բացահայտմամբ, ամբողջ ժողովուրդն է շահառու, որովհետև մեզ բոլորիս է վերաբերում։ Մարտի 1-ի դեպքերով շահագրգռված են հաշվված թվով մարդիկ ու մի քանդված կուսակցություն։ Ողջ ժողովուրդն է շահագրգռված 5000 մեր տղերքին բայրակթարների երախը գցելու դեպքերի բացահայտմամբ։ Ամբողջ ազգն է շահառու արդարության վերականգնմամբ։ Մարտի 1-ի մասին կոկորդ պատռելը կոնկրետ նպատակ ունի, կարծում եմ, ընտրատեղամաս ստանել այն փոքրաթիվ 1%-ից պակաս մարդկանց, որ ոչ վերլուծում են, ոչ իրականությունը փաստերն են հասկանում, ուղղակի ուզում են, որ Քոչարյանը նստի, ու Նիկոլին մեղադրում են, որ այդ խոստումը չի կատարել։ Ավելին, պարզվել է գործը հակասահմանադրական էր, Քոչարյանը մեղավոր չէր ու գործը կարճվել է։
Այդ մարդկանց ձայները կրկին տանելու համար սա դարձյալ մի տեղը ճղում է, թե Քոչյանը պետք է նստի եւ վերջ։ Բնականաբար էլի խափում է, որտեվ եթե Քոչյանին նստացնելու օպերացիան լիներ օրինական, ծանրակշիռ հիմքեր ունենար, կպսակվեր այն հաջողությամբ, որ ուզում է Նիկոլը։ Դրան ընտրածների մի մասն էլ հիասթափվել է, որովհետև խոստանում էր ինչ-որ թալան հետ բերել, 50-50, Սաշիկ եւ այլն, հիշում եք։ Հիմա բողոքում են, կամ թալան չի եղել, կամ վերադարձել եք ու ձեզ եք վերցրել, կամ էլ դուք եք թալանում հիմա։ Ու այդ մարդկանց համոզելու, էլի ընտրատեղամաս տանելու համար սա էլի խոսում է թալանից։ Ինչ ասես կխոստանա, մենակ թե տանի տեղամաս, որովհետև կրկնում եմ, այդ հոգով սրտով նիկոլականները թեկուց հիասթափված, եթե գնան տեղամաս, իրենք ընտրեն։ Հայաստանում կա չէ մարդկանց թիվ, ասենք մի տոկոս, որ ասում է Արցախը մերը չէր, կամ եթե մերն էր, ապա գլխացավանք էր, տվել են, որ հանգիստ ապրենք։ Հիմա այդ մարդիկ, որ էլի հանգիստ չեն ապրում, հարցեր ունեն Նիկոլին, բա տվել ենք, ինչի լավ չենք ապրում։ Ու Նիկոլը այդ ոչինչ չմտածող, չվերլուծող փոքր մասային ընտրության տանելու համար հիմա ստիպված է արդարանալ, խոստումներ տալ, մոգոնել, էլի խոսել Արցախից, Արցախի հանձնումից։ Նույնը թուրքերի հետ առևտուր անողների մասան է, Արևմտյան Ադրբեջանում ապրելուց գոհ մասան է։ Պարզ է, չէ՞ որ կողմ է հայ-ռուսական հարաբերությունների խորացմանը եւ տունը պահում է Ռուսաստանի հետ լավ հարաբերությունների հաշվին եւ կարեւորը ունի գիտակցություն, հասկանում է վտանգները, ձայն չի տա Փաշինյանին։ Բայց Նիկոլը փորձում է տեղամաս տանել այն քաղաքացիներին, որոնք փոքրաթիվ են, բայց ասում են, «Էն ինչ լավ արեցիր, որ Պուտինին այտենց պատասխանեցիր»։ Այս տեսակներին է ուղված Նիկոլի խոսքը, Ժորժ ջան։ Կոկորտ պատրելը մեզ ուղված չէ։ Ոչ էլ նրանց է ուղված, ում անունը տալիս է։ Այդ փոքրաթիվ զանգվածն է, որին ուզում է գումարել վարչական ռեսուրս կոչվածը, բայց դա վստահաբար քիչ է ընտրվելու համար։ Իսկ վարչական ռեսուրսը խիստ դժվար է ասել, որ ընտրելու է Նիկոլին։ Վարչական ռեսուրսը, եթե համոզվեց, որ իր ձայնով հնարավոր է տապալել այս իշխանությանը, դա կանի առանց աչքը թարթելու, վստահ եմ։ Կարճ ասած, Ժորժ ջան, այս մարդու միակ ցանկությունը երազանքը իշխանություն պահելն է, որի համար պատրաստ է ամեն ինչի, բայց ընտրությունները դրա մասին չեն, չէ՞։ Հա, Նիկոլի համար դրա մասին է, բայց հայ ժողովրդի համար այս ընտրությունը նրա մասին է։ Հայաստանը փոխել, փրկել, թե հանձնել այլ պետության եւ մասնավորապես Թուրքիայի ու Ադրբեջանի տնօրինմանը։ Սա անգամ արևմուտք գնալու ընտրություն չէ։ Չհավատակ, արևմուտքին չենք էլ հետաքրքրում։ Այս ընտրությունը նրա մասին է, թե ինչ է լինելու մեր ժողովրդի 70-80%-ի հետ, որ որևէ թելով կապված է Ռուսաստանի հետ։ Այս ընտրությունը նրա մասին է հենց։ Մենք մնալու ենք Հայաստանում, թե արցախցիների պես դառնալու ենք փախստական։ Նրանք գոնե մայր Հայաստան ունեին, մենք ում ունենք, ուր ենք գնալու։ Ու հիմա այս ընտրությունը նրա մասին է, մենք մնալու ենք Հայաստանում, թե արևմտյան Ադրբեջան ենք դառնում։ Մեր պատմությունը շարունակելու ենք, թե փոխելու ենք, շարունակելու ենք եկեղեցիներ կառուցել, թե քանդելու ենք եղածը։ Ընտրությունը դրա մասին է։ Նիկոլի համար մեկ է, կարևորը ինքը մնա։ Բայց մեզ համար մեկ չէ, չէ՞։